եմ հրապարակել տվյալներ, որոնք իմ կարծիքով սենսացիոն են։ 2020 թվականի ապրիլի 29-ի դրությամբ Հայաստանի Հանրապետությունում եղել է արձանագրվել է 620,905 աշխատատեղ, խոսքը միայն այն աշխատատեղերի մասին է, որոնցով մարդիկ ստացել են աշխատավարձ։ Այդ աշխատավարձի համար ներկայացվել է եկամտային հարկի հաշվարկ և վճարվել է եկամտային հարկ։ 620,000 մարդ ստացել է աշխատավարձ, ապրիլի 20-ի դրությամբ։ Ես ուզում եմ ընդգծել, որ փետրվարին օրինակ Հայաստանի Հանրապետությունում եղել է 618,000 աշխատատեղ։ 2019 թվականի ամռանը մենք առաջին անգամ արձանագրել ենք, որ Հայաստանի Հանրապետությունում աշխատատեղերը հատել են 600,000-ի սահմանագիծը։ Բայց մենք հիմա ճգնաժամի պայմաններում գոնե այսօրվա դրությամբ, ճիշտ է, անկանխատեսելիությունը մեծ է, մենք մայիսին չգիտենք ինչ կլինի, բայց մենք Հայաստանի Հանրապետությունում ապրիլի 20-ի հաշվետվություններով ավելի շատ աշխատավարձ ստացող մարդ է եղել, քան փետրվարի դրությամբ։ Ընդ որում, մարտին աշխատավարձի, ապրիլին աշխատավարձի ֆոնդը կազմել է 123,883,000,000 դրամ, իսկ փետրվարին 119,700,000,000 դրամ։ Այսինքն ապրիլի դրությամբ Հայաստանի Հանրապետությունում քաղաքացիները մոտավորապես 3-4 միլիարդ դրամ ավելի շատ աշխատավարձ են ստացել, քան փետրվարին։ Սա ինչի համար եմ ասում։ Ցույց տալու համար, որ այո, արձանագրում եմ, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը այսօրվա դրությամբ հաջողվել է ճգնաժամը կառավարել այնպես, որ մենք կարող ենք վստահ խոսել սոցիալական ճգնաժամի բացակայության մասին։ Ես ձեզ հիմա ավելի սենսացիոն տվյալներ հաղորդեմ։ Դուք գիտեք, թե ինչքան քննարկվեց կոմունալ վճարների թեմա։ Դա դարձել էր մի ժամանակ, այսպես ասած, ներքաղաքական թիվ մեկ թեման, ոմանք նույնիսկ ուզում էին կոմունալների դրոշով հակահեղափոխություն անել։ Դուք գիտեք, որ մենք կոմունալների հետ կապված 14 ծրագիր ենք իրականացրել։ Եվ 4 ծրագրի իմաստը որն է, որ մենք մոտավորապես 5 միլիարդ դրամ փոխատուցել ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կոմունալ վճարները։ Այն կանխավարկածով, որ մարդիկ պարտք են, չեն կարողանում վճարել, և մենք պետք է իրենց աջակցենք։ Իհարկե սա մի հսկայական սեգմենտի համար ճիշտ է, բայց այսօրվա դրությամբ ես ձեզ մի բան ասեմ, մեր փոխանցումներից, 5 միլիարդ փոխանցումից մոտավորապես 2 միլիարդ դրամը հաշիվներին նստել է որպես կանխավճար։ Այսինքն 2 միլիարդ դրամ հիմա կոմունալների նստած է մարդկանց կոմունալների հաշիվներին, ովքեր իրենց կոմունալ վճարները փակել են։ Սա ունի 2 բացատրություն։ Առաջինը, ապացուցված վիճակագրություն է, որ Հայաստանում անապահով խավի բաժանորդները ամենապարտաճանաչ վճարողներն են կոմունալ վճարների։ Եվ մեր հաշվարկներով 800 միլիոն դրամը մոտավորապես հենց այս սեգմենտի ժողովրդի հաշիվներին են նստել որպես կանխավճար։ Սա նշանակում է, որ 800 միլիոն իրենք ազատված են այդ վճարներից։ Մեր գնահատմամբ 1,2 միլիարդ դրամը նստել է այն մարդկանց հաշիվներին, ովքեր իրականում դրա կարիքը չունեն։ Եվ դրա պատճառը, կառավարությունը նաև այս էր պատճառը, որ մենք այս որոշումը կայացնելիս շատ մտածում էինք, տատանվում էինք, որովհետև մեր ամենամեծ պրոբլեմը հակաճգնաժամային միջոցառումներ իրականացնելիս եղել է հետևյալն է, ինչպես դարձնել մաքսիմալ հասցեական։ Բայց քանի որ մենք այլ գործիք չունենք, մենք որոշել ենք որոշակի էլեկտրաէներգիայի, գազի և ջրի սպառման մակարդակը վերցնել որպես հասցե, և բայց դրա արդյունքում մենք հիմա մոտավորապես 1,8 միլիարդ դրամ փոխանցել ենք այն մարդկանց հաշիվներին, ովքեր դրա անհրաժեշտությունը չունեն։ Թույլ տվեք ասել, հարգելի գործընկերներ, ներողություն եմ խնդրում նման հիշատակման համար,
Այդ թվում նաև մեծ թվով ենթադրաբար ազգային ժողովի պատգամավորների կոմունալ հաշիվներին մենք փոխանցել ենք մոտավորապես 20,000 դրամ յուրաքանչյուր բաժանորդի համար։ Եվ իմ կոչն է, խոսքը վերաբերվում է նրանց, ովքեր էլեկտրաէներգիա սպառել են, ասենք օրինակ 25,000 դրամի փետրվարին։ Հա, շատ կարևոր է արձանագրել, որ մենք բոլոր փոխանցումների համար հիմք ընդունել ենք փետրվար ամսվա հաշիվները, որպես ձմեռային շատ օգտագործված հաշիվ։ Եվ էլի ես ուզում եմ, մի անգամ կոչ արել է 1.8 միլիարդ դրամի մեր սիրելի հայրենակիցներին, նրանք ովքեր չունեն այդ կոմունալ աջակցության կարիքը, ես նրանց կոչ եմ անում, խնդրում եմ այդ աջակցել մեզ, որպես այդ 20,000 դրամը վերահասցեագրվի այն, հա՞, կներեք, երբ որ ձեր բաժանորդային հաշիվները ստուգեք, դուք հիմա կտեսնեք, դուք վստահաբար ստացել եք այդ աջակցությունը, դուք կարող եք տեսնել, թե ինչքան եք ստացել։ Միջինը 20,000 դրամ, 16-րդ միջոցառման շրջանակներում բոլորդ ստացել եք այդ աջակցությունը, եւ ես ձեզ կոչ եմ անում այդքանով գտնել ձեր շրջապատում մարդ, ով որոշակի կարիք ունի, եւ այդքանի մասով այդ մարդկանց աջակցել ուղղակի։ Այսինքն, շնորհակալ եմ նրանց, ովքեր արդեն այդ որոշումը կասեն, այսինքն դրանով դուք մեզ կօգնեք, որպեսզի կառավարության աջակցությունը, որը դա ելեմ ուզում, դա ոչ մեկի գրպանից չենք ուզում գումար, մենք խնդրում ենք, որ մեզ ուղարկած գումարը վերահասցեագրեք, ճիշտ հասցեմ, եթե դրա կարիքը չունեք, դուք եք գնահատում, եթե դրա կարիքը ունեք, մենք ուրախ ենք նաև, որ աջակցելու հնարավորություն ենք ունեցել։ Հարգելի գործընկերներ, պատիվ ունեմ արձանագրել, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը կարողացել է այդ թվում ազգային ժողովի օգնությամբ կորոնավիրուսային սոցիալ տնտեսական ճգնաժամը պահել կառավարելության շրջանակում, սա չի նշանակում, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, բոլոր քաղաքացիները շարունակում են ապրել նույն կերպ, ինչպես ապրել են հունվարին կամ փետրվարին, սա նշանակում է, որ մենք բարեբախտաբար եւ իհեճուկս բազմաթիվ ահազանգերի չունենք սոցիալական կոլապս եւ ճգնաժամ։ Բայց շատ ավելի կարեւոր է ապագայի մասին խոսակցությունը, որովհետեւ ճուր է կարծիքը, թե ճգնաժամը անցել է կամ անցնում է, ճգնաժամը նոր սկսում է, եւ մենք արձանագրում ենք, որ առաջիկա առնվազն 1 տարվա ընթացքում, մինչեւ մյուս տարվա մայիս, մենք ունենալու ենք կորոնավիրուսային ճգնաժամ։ Եվ բացի այդ, ես ուզում եմ նշել,